աշակերտներ, շատ սիրելի ուսուցիչներ, այս գեղեցիկ միջոցառումը եկեք միասնաբար սկսենք հայր մեր հաղորդքը։ Օրհնյա ալդեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Thank you.
Եվ իրան։ Իրանց մոտքով ու գնացան։ Փետրվարի 13-ը 2016 թվական մենք պիտի անպայման չեչենք։
Սա ուրախալի փաստ է, գիտեք ինչու, որ անցած տարի 7-րդ դասարանը չմասնակցեց այդ գեղեցիկ տոնակատարությանը։ Ուրեմն ձեզ ինչքան է սիրում, որ շատ 7-րդ դասարանը այս տարի մասնակցեն, հաշվի առնելով ձեր ծնողների ակտիվությունը, ձեր ամեն ինչը։ Ես գիտեմ, որ դուք պատրաստել եք խոսքեր, խնդրում եմ հերթով ձեր խոսքերը արտասանել, հա՞։ Տնտեսը որպես օգնության օր հրճակվել է Գրիգոր II-ի օրը, այն հրճակվել է նաև նորապսակների օր։ Այս ամենը ուտելիքները վերաբերում են այն տանտիկինին, ում տանը նորա հարս կա, կամ այն տանտիկինին, ում տանը ամուսնություն է սպասում։ Նախկինում մարդիկ միմյանց շնորհավորում էին Տրնդեզի օրը այս խոսքերով. Գնա մանեմ բարություն, հոգիս գնա արդարություն։ Ուզում եմ, որ այս տարին բոլորիս համար շատ լավ ուրախություններով լի տարի լինի, բոլորս բարձրանանք մեկ աստիճանով մեր կյանքում և կյանքում մեզ միայնակ չզգանք։ Հանդիսավորությամբ այն օրը, երբ տղան գնում է աղջկա տուն, խնամիները միմյանց այցելում են, տանում են իրենց հետ ուտելիքներ, օրինակ փոխինձի գնդեր, աղանդ, թխվածքներ, երբ օրինակ աղանձը դա խորհրդանշում է տվյալ տան լիությունը, բերիությունը, նորապսակների համերաշխությունը։ Աղանձի հետ Տրնդեզին նաև ուղարնում են ինչ-որ կլոր գունավոր կոնֆետներ և ադիգուտի եգիպտացորենի բաված հատիկներ։ Ես կարող եմ ուղարցել։ Նաև մենք իմացանք, որ Տրնդեզը խորհրդանշում է 40 օրեկան Հիսուսին, երբ նրա տաճար մտնելը, երբ նրանք մտնում են տաճար, եկեղեցու արևելյան կողմի դռները, որ երբեք չէին բացվել, մեծ դղրդյունով բացվում են։ Մարդիկ իրենց ճրագներով դուրս են գալիս տեսնելու, թե այդ ինչ դղրդոց է, և մարդիկ ակամայից իրենց ճրագներով լուսավորում են Հիսուսի ճանապարհը, իսկ խարույկը, որի վրայով թռնում են մարդիկ, այն ընդհանրապես կապ չունի հեթանոսության հետ, այն խորհրդանշում, այն պարզապես սնահավատություն է։ Հայոց, ճիշտ է։ Հարությունյան էլ է։ Նա խոսեց